Կենդանակերպի երեք նշաններ, որոնք կգտնեն իրենց իրական երջանկությունը այս հունիսին։ Խեցգետիններ։ Ընտանեկան շրջանակի ներդաշնակություն և ջերմություն։ Խեցգետինների համար 2025 թվականի հունիսը կլինի խորը ներքին ներդաշնակության ժամանակաշրջան։ Այս նշանը միշտ առանձնանում է հատուկ զգայունությամբ և սիրելիների հետ ամուր կապով։ Ամսվա սկզբին նրանց հուզական ֆոնը կկայունանա, ինչը թույլ կտա նրանց զգալ անվտանգություն և հարմարավետություն։ Խեցգետինները կկարողանան վայելել ընտանիքի և ընկերների հետ անցկացրած տաք պահերը։ Այս ժամանակահատվածը նրանց համար կդառնա հոգեկան հանգստության և ուրախության աղբյուր։ Նույնիսկ եթե արտաքին հանգամանքները դժվար են, խեցգետինների ներքին աշխարհը կլցվի լույսով և ջերմությամբ։ Հարաբերությունների ոլորտում բարելավումը հատկապես նկատելի է։ Հին դժգոհությունները աստիճանաբար կլուծվեն, տեղը զիջելով հասկացողությանը և աջակցությանը։ Սա այն ժամանակն է, երբ խեցգետինը ձեռք է բերում անվտանգության և վստահության զգացում ապագայի նկատմամբ, որը դառնում է նրանց երջանկության հիմնական աղբյուրը։ Առյուծներ։ Ներքին կրակի լույս և ուրախություն։ 2025 թվականի հունիսին առյուծները կզգան կենսունակության և ոգեշնչման իրական ալիք։ Նրանց բնական խարիզման և էներգիան կգրավեն ուրիշների ուշադրությունն ու աջակցությունը։ Այս նշանը կարծես լցված կլինի լույսով, որը կգա ներսից, լցնելով օրերը վառ գույներով։ Հունիսը առյուծներին ուրախության բազմաթիվ պատճառներ կտա, լինեն դրանք նոր ծանոթություններ, ստեղծագործական հաջողություններ, թե պարզապես հաճելի պահեր առօրյա կյանքում։ Նույնիսկ փոքր բաները հաճույք կպատճառեն և կամրապնդեն ինքնավստահությունը։ Առյուծների համար կարևոր է, որ երջանկությունը գա ներքին աղբյուրից, սեփական կարևորության զգացումից և ուրիշներին ջերմություն տալու ունակությունից։ Այս ամիսը նրանց համար կլինի ժամանակ բացահայտելու իրենց ներուժը և վայելելու յուրաքանչյուր պահը։ Կշեռքներ։ Հավասարակշռություն և փոխըմբռնման հեշտություն։ Կշեռքը նշան է, որը միշտ ձգտում է ներդաշնակության և արդարության։ 2025 թվականի հունիսին նրանց համար կգա մի ժամանակաշրջան, երբ ներքին հավասարակշռությունը և թեթևության զգացումը կդառնան նրանց հիմնական ուղեկիցները։ Կշեռքները կկարողանան վայելել խաղաղությունն ու հանգստությունը, չնայած հնարավոր արտաքին դժվարություններին։ Այս ամիսը կշեռքներին հնարավորություն կտա ներդաշնակություն զգալ իրենց շրջապատող աշխարհի և իրենց հետ։ Նրանց շփվողականությունը և փոխզիջումներ գտնելու ունակությունը կօգնեն հաստատել կարևոր հարաբերություններ և ամրապնդել բարեկամությունները։ Կշեռքները կճառագայթեն հանգստություն և վստահություն, ինչը նրանց վրա դրական էներգիա կգրավի և նրանց օրերը կլցնի լույսով և ուրախությամբ։ Դե ինչ, հարգելի հետևորդներ, բոլորին տաք և ջերմ ամառային օրեր ենք մաղթում։ Հաջողություն։